Առգինում փոսերով անգամ ամենագնացների համար դժվար անցանելի այս ճանապարհն այսօր արդեն պատված է հարթ ու ողորկ ասֆալտով։ Սա Արարատի ու Կոտայքի մարզերի իրար կապող Գառնի լանդժազատ ավտոճանապարհն է։ 18 կիլոմետր երկարությամբ ճանապարհն այսօր արդեն պատրաստ է։ Գառնու տաճար Գեղարդավանք, Ազատի ջրանբար, Դվինի հնավայր ու Խոր վիրապ։ Սրանք Կոտայքի ու Արարատի այն տուրիստական վայրերն են, որտեղ հասնել նայ ճանապարով ավելի հեշտ կլինի։ Այն հիմնան ороկվել է զբոսաշրջության ենթակառուցվածքների զարգացմանը նպաստելու համար։ Մուջաբերտի հատվածը գտնվում է Սողانکային գոտում, անդեղ միջտեղ են ունենում Սողանկային երևույթներ եւ այդ ճանապարը փաստորեն շատ դժվար անցանելի է եւ անտա դերանորոքում է պահանջում։ Այդ հանգամանքը նույնպես հաշվի առնելով այս ռազմագիրը ցրականացնել։ Արարատի մարզից ղարնի գնացողները նախքինում հյուսիս հարավ մայրուղով մտնում էին Մայրաքաղաք, հետո Կոտայքի մարզ եւ Ողչաբերդի ճանապարով հասնում ղարնի, հավելյալ ճանաբերնելով եւ մայրուղու եւ Մայրաքաղաքի երթևեկությունը։ Ղարնի լանդժազատով երթևեկելիս մարզի բնակիչները շուրջ 30 րոպե կխնայեն, իսկ ավելի հարավային մարզերի բնակիչները՝ երեկի առավոտյան ժամ 1-ը, այսինքն բոլոր այն ժամանակը, որ ընցածում են Երևան քաղաքով շրջ Արդեն նրանք կարող են ավելի կարճ ճանապարհով եւ ավելի արագ հասնել դեպի դառն։ Խորերթային տարիներից իվեր այն երբեք չեր նորոգվել։ Ասֆալտի մեծ մասը քայքայվել էր, եղածնել գрунտի էր համաձոր։ Ճանապարհը դարձել էր անանցանելի ու անկան վտանգավոր։ Ոբշե ոչնում էր քշել, ոչինչ։ Հիմա ֆարքացի, լավ է։ Ճանապարհի վերջ հատվածները արդեն ամբողջովին կահավորել ու գծանշել են, որ այն երկար ճարայի կողնակներ ու ջրահեռացման արվագներ կտեղադրվեն։ Դེ այն ժամանակ լրիվ ավերակ էր։ Եմենտիլա Ավտոչանապարի վերակառուցուն իրականացրել է տարածքային զարգացման հիմնադրամը համաշխարային բանկի վարկային միջոցներով եւ Հայաստանի կառավարության համաֆինանսավորմամբ։ Տնանապարի իննանորոխուն համար նախատեսվում է մոտ 2 միլիարդ նոր դրամ, որից շինարարական մասը կազմում է 1 միլիարդ 997 միլիոն, իսկ մնացած ծախսերը դա նախագծումն ու հինակային հսկողությունը։ Ճանապարհի մասին շատերն են մոռացել դրա համար էլ երթևեկն այստեղ դեռ ակտիվ չէ վստահ են հենց մարտիկ իմանան այն կդառնա Հայաստանի ամենաբանուկ ճանապարհներից մեկը Ես Արտաշատից եմ գնում եմ գող ավտոն չի ջարդում նորմալ ժամանակին եթում ես գալիս եմ Հիմնադրամում հույս ունեն որ ճանապարհի հիմնանորոգումը ոչ միայն ቱրիստական կյանքը կարխուժացնի այլև հարակից համայնքների տնտեսական զարգացմանը կնպաստի քանի որ այստեղ են Հայաստանի ամենաշատ աիցելված զբոսաշրջային կետերը Ռոզա Աղաչատրյան Սերյան Անտոնիան Արտագևորյան լուրեր